Բարի երեկո, դուք դիտում եք Ամեկ Պլյուսի IFF Plus հաղորդումը, սկզբից օրվա ամփոփումը 120 վայրկյանում։ Հիմնադիր խորհրդարանը 2015 թվականին որդեգրել էր 100-ամյակն առանց ռեժիմի կարգախոսը։ Երբ փոփոխություն չհաջողվեց իրականացնել մինչև ապրիլի 24-ը, հայտարարվեց, որ գործողությունները հետաձգվում են մինչև 2016 թվականի ապրիլի 24-ը։ Հիմնադիր խորհրդանի անդամ Ջիրայ Սեֆիլյանը նշում է. Այնպես չէ, որ գաղապարված ամեն ինչ մեր մոտ, վերանայվի, ամեն ինչ կարելի է վերանայել, վերաիմաստավորել և նոր կարգախոսներով առաջնորդվել։ Հայաստանում չկա մի ոլորտ, որտեղ կանանց և տղամարդկանց աշխատավարձի չափը հավասար կամ գոնե իրար մոտ լինի։ Սա պարզ է դարձել ՄԱԿ-ի բնակչության հիմնադրամի կողմից ֆինանսավորվող գենդերային հավասարության անհամապատասխանությունների ախտորոշիչ ուսումնասիրություն ծրագրի շրջանակներում։ Անկախ փորձագետ Նվարդ Մանասյանի խոսքով, սա հանգեցնելու է մի շարք խնդիրների։ Կուտակային ֆոնդերը կենսաթոշակային շատ ցածր են լինելու, և մեզ մոտ տնային տնտեսությունների 30% ստերության կանայք են գլխավորում, այսինքն միայնակ մայրեր են կամ չեն ամուսնացել, այդ դեպքում ձեր տարիքում արդեն կանայք աղքատության մեծ ռիսկ են ունենալու։ Պահք բառը առաջացել է պահել բառից, այսինքն եթե մարդը պահքի մեջ է, պետք է իրեն հեռու պահի վատ արարքներից և սովորություններից։ Արարատյան հայրապետական թեմի նոր-նորքի Սուրբ Սարգիս եկեղեցու խորհրդակատար տերկարապետ Քահանակ Արապետյանը հիշեցում ունի հավատացյալներին. Դիետա չէ պահքը, պահքը նիհարելու մի վիճակ չէ։ Ներքին Շենգավիթ թաղամասի բնակիչ Ավետիս Սարգսյանը չի կարողանում թաղապետարանից հետ ստանալ 280,000 դրամը, որն ինքը ծախսել է շենքի տանիքը նորոգելու համար։ Չնայած Գևորգ Չավուշ համատիրությունը վստահեցրել է, թե հետո փոխհատուցում կլինի։ Հակառակ սրա ինքն էլ հայտնվել է դատարանում պատասխանողի կարգավիճակում, քանի որ ի նշան բողոքի իր չվճարած հարկերի համար համատիրությունը դատի է տվել նրան։ Աղբի գումարը գրած 90,000, դա հիմք չի, մինչև 12 թվականը քաղաքապետարանը որոշում է կայացրել, որ աղբի գումարի պարտքերը ինչ որ կա, դրանք սառեցված գներ են։ Արձագանքելով ազգային անվտանգություն կուսակցության նախագահ Գառնիկ Իսագուլյանի հայտարարության այն մասին, որ Վահան Հովանեսյան Plus 31 գործով դատապարտվածները քաղբանտարկյալներ չէին, Հոյդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Արմեն Ռուստամյանը նշել է. «Ես հայրենիքի դավաճան չեմ, դրա համար էլ չեմ ընդունել մեղքս»։ Ինձ ձերբակալել են հայրենիքի դավաճանության մեղադրանքով։ Էդ իրան Գառնիկ Իսագուլյանին հարցրեք, թե ինչու է ընդունում իր մեղքը։ Ինքը չի նստել, չի դատապարտվել, ինչի մասին է խոսքը։ Դե որ ընդունում էր, թող գառնստեր, ինչ էր փախչում, հարցնում է Արմեն Ռուստամյանը։ Հայկական հարցը ամերիկյան նախագահական ընտրություններում առայժմ չի շոշափվում ԱՄՆ նախագահի թեկնածուների ելույթներում և բանավեճերում, և ԱՄՆ-ի հայկական կազմակերպությունների հետ քննարկումները դեռ առջևում են։ Ըստ քաղաքագետ Ռուբեն Մեհրաբյանի, Հիլարի Քլինտոնը տևական ժամանակ լինելով պետքարտուղար և պաշտոնական այցով լինելով Հայաստանում տեղյակ է հայկական ու հայ-ամերիկյան օրակարգին, իսկ Թրամփը բիզնեսմեն լինելով որևէ կապ չունի Հայաստանի հետ և հայկական օրակարգին հնդացս պետք է ծանոթանա կամ չծանոթանա։ Հավանականությունը, որ հայկական շրջանակների համակրանքը կլինի դեմոկրատների կողմը, այս պահից շատ ավելի մեծ է, ասել է քաղաքագետը։ Ստամբուլի ոստիկանությունը ռետին է փամփուշտները կիրառել ցուցարարներին ցերելու համար, ովքեր հավաքվել էին կանանց միջազգային օրվան նվիրված տոնակատարության կապակցությամբ։ Ընտրական նոր օրենս գրքի նախագիծը բնավ չի հուշում իշխանությունների 2017 թվականին ազատ ու արդար ընտրություններ անցկացնելու մտադրության մասին։ Եթե ցանկություն կա զիջելու իշխանությունը և հեռանալու քաղաքակիրթ ձևով, ապա պետք է ընդունվեր այն օրենսգիրքը, որը բխում է բոլորի շահերից։ Հայազգային կոնգրեսը ընդդիմադիր մյուս ուժերին առաջարկել է ընտրական նոր օրենսգրքի շուրջ միասնական մոտեցումներ մշակել և առաջ տանել։ Զարուհի Փոստանջանը հնարավոր է համարում նման զարգացումը, սակայն աշխատանքային խումբ ձևավորելու անհրաժեշտություն չի տեսնում։ Բոլոր առաջարկները առկա են, օրակարգում են։ Ուղղակի ձևաչափը, թե ինչպես դա առաջարկեմ, երևի միայն դա է մնում։ Արդյոք ընտրացուցակների հրապարակային դարձնելը կխախտի
ընտրողների անձնական տվյալների պաշտպանվածության գաղափարը։ Որևիցե կերպ չի կարող հակասել, որովհետև յուրաքանչյուր անձ, ով գնում է ընտրատեղական տեղամաս, արդեն հայտնի է։ Թիմ ընտրություններում ժառանգությունը կլինի ակտիվ, թեկնածուներ կունենան Գյումրիում և Վանաձորում, իսկ այն ընտրատարածներում, որտեղ ներկայացված չեն լինի, կպաշտպանեն ընդդիմության թեկնածուներին։ Դրանց մեջ է նաև Հրազդանի քաղաքապետի թեկնածու Սասուն Միքայելյանը։ Շատ են կարևորում այդ ընտրությունները, որովհետև դրանք ըստ էության նախաշեմն են ապագայի, և հետևաբար այդտեղ մասնակցությունը մեր պետք է լինի լիարժեք։ Չորրորդ ամիսն է Ազատության հրապարակում նստացույց է անցկացնում Նոր Հայաստան Հանրային Փրկության ճակատը, որին միացել է նաև ժառանգությունը, ինչն է խանգարում, որ շարժումը վերջապես իրականացնի դրված նպատակները։ Միայն և միայն պետք է կազմակերպվել, խնդիրը դա է, որը դեռ մեզ չի հաջողվել։ Իսկ մարտի 8-ին ընդառաջ Զարուհի Փոստանջանը ցանկանում է, որ կանայք առավել մեծ ներգրավվածություն ունենան հասարակական քաղաքական կյանքում։ Շնորհակալություն։ Թումանյան 25 շենքի բնակիչները փորձում են դատական կարգով փրկել 80-ամյա իրենց շենքը։ Պետք է հարցնեն, էլի, ուղղակի իմանան, մարդիկ համաձայն են, համաձայն չեն։ Շենքը նախատեսում են օտարել Ռենշին սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությանը։ Թումանյան և Եզնիկ կողբացի փողոցների հատման կետում 80 հյուրանոցային համարով բարձրակարգ համալիր կառուցելու համար։ Եթե ցենք թե այստեղով ինչ-որ մի կարևոր պետական շահերի համար ինչ-որ մի բան սարքվեր, բնականաբար հասկանալի է, բայց երբ որ վերցնում են մի բիզնեսմեն գալիս է ու ինչ-որ հյուրանոց պետք է սարքի, եկամուտ պետք է չէ ստանա, բա դա եղավ հանրային շահ։ Ապրիլի 5-ին վարչական դատարանը կլսի Թումանյան 25 շենքի 7 բնակիչների բողոքը, ընդդեմ քաղաքապետարանի և Ռենշին ՍՊ-ի։ Քաղաքացիները փորձում են հնարավորինս արագ կանխել Երևանի 5 շենքերից մեկի քանդելը, քանի դեռ չի սկսվել բանակցությունների փուլը։ Ի դեպ, Ռենշին ՍՊ-ն ըստ բնակիչների վաղուց է ունեցել քանդելու մտադրություն, քանի որ այդպես էլ կարգի չէր բերում նույն շենքում գտնվող իր տարածքը։ Այս 5 տարի ավերա Եթե համահանգյուն չի շենքը, բայց 5 տարի իրանք ինչ են մտածում, չեն նայում այդ կոտրած պատուհանները, կեղտոտ պատուհանները, մենք բնակիչներով մեր վերևի հարկը վերանորոգում ենք, ցանկություն չունենք, ոչ է բնակարան ունենք վաճարկի, մենք աշխատում ենք ստեղ մեր քթի տակ, ինչ ես պետք է համաձայնեմ, Ռենշինը վերցրել է, թող բարով վայելի, իր տարածքը վերանորոգի, ապրի, իսկ մենք բնակիչներով ոչ մեկս քարակուսի չունենք վաճառելու։ Ի դեպ, Թումանյան 25 շենքում է տեղակայված եղել ոստիկանության առաջին բաժինը։ Ռոբերտ Խուդոյանն 8 ամսից ավելի է առանց փաստաթղթերի բնակվում է Հայաստանում։ Գնդակի նման ուղարկում են Արարատի մարզ, Արարատի մարզն ուղարկում է հատուկ քնչական ծառայություն, հատուկ քնչական ծառայությունում Շահինյանն ուղարկում է քնչական կոմիտե։ Արարատի մարզի Ջրաշեն գյուղի նախկին բնակիչը դիմել է մի շարք ատյանների անձնագիր ձեռք բերելու նպատակով, բայց անօգուտ։ Ինձ զանգահարել են նախագահականից, աշխատակազմից, հարցնում են, ասում են, խնդրում եմ, անձնագիրը վերցրեք, եկեք մեզ մոտ։ Ես ասում, գիտեք ինչ, ես գրել եմ գրավոր, ես անձնագիր չունեմ, ինչ-որ մի փաստաթուղթ, անձը հաստատող չունեմ։ Ոտես բան չի լինի, գնացեք, լավ մտածեք, նոր եկեք։ Ռոբերտ Խուդոյանն ընտանիքի հետ 1989 թվականին տեղափոխվել է Ռուսաստան, ձեռք բերել այդ երկրի քաղաքացիություն։ 14 տարի անց տեղափոխվել է Գերմանիա։ 2014 թվականի հոկտեմբերին նրան Խարդախության մեղադրանք է առաջադրվել, կալանավորել են և Գերմանիայից տեղափոխել Հայաստան։ 2015-ի սեպտեմբերին գործը կարճվել է, ինքնազատ է արձակվել։ Նա այժմ բնակվում է մտերիմներից մեկի բնակարանում, անձնագրի բացակայության պատճառով չի կարող աշխատել և ոչ էլ մեկնել Գերմանիա ներին տեսության։ Տարի 5 ամիսը երեխեքիս չեմ տեսել։ Ինչ ա լինելու այն վիճակը, ես չգիտեմ։ Ռոբերտ Խուդոյանը մտավախություն ունի, իր ազգությունն է պատճառը, որ ինքը Հայաստանում նման քաշքշուկների մեջ է հայտնվել։ Իսկ որ ես եզդի եմ, ստեղ ապրել եմ, մեծացել եմ, ընտանիք եմ ունեցել, հայր, մայր, տատ, պապ, կառուցել են այս երկիրը, դա կապ չունի։ Ոստիկանության անձնագրային և վիզաների վարչության պետ մնացական Բիչախչյանը վստահեցրեց, թե Խուդոյանի այս մտավախությունն անհիմն է։ Մինչև 95 թվականը, անկախ այն բանից, ազգությամբ հայեր, եզդիեր, թե ո՞ր երկրի, վերբերել այլ երկրի քաղաքացիություն, կարող է դիմել իր քաղաքացիության երկրի դեսպանատուն։ Ռոբերտ Խուդոյանը օրեր առաջ արդեն դիմել է Հայաստանում Ռուսաստանի Դաշնության դեսպանատուն, որտեղից հայտնեցին, թե նրա դիմումը քննարկման փուլում է։ Հայաստանի գյուղատնտեսության ոլորտի աշխատողների 50%-ից ավելին կանայք են։ Այս դրանից է կապված մեր
Գյուղատնտեսության նախարարն այսօր մասնակցում էր գյուղ մթերքի կին հերոս 2016 ազգային մրցանակաբաշխության արարողությանը։ Ավելի քան 40 կին ֆերմերներ ներկայացնում էին իրենց արտադրանքը։ Արդյոք դժվար չէ կանանց համար հաջողություններ արձանագրել այս ոլորտում։ Ո՞վ ասաց, որ դժվար չի, բայց դա հաղթահարում ենք։ Տարաձայնությունները լինում ոնց էլ չլինի, աճեցնելու հետ կապված էնա, որ կարող է մեկը մի օր ուշ գա, մի խոսակցություն լինի, մեկը բերքը լավ չստացվի, ասեն ինչի իմ բերքը լավ է, դրա բերքը լավ չի, նույն ձևով պետք է մենք հանդես գանք։ Կնոջը միշտ դժվար է զբաղվել գյուղատնտեսական աշխատանքներով, բայց մեր ամուսինները մեզ աջակցում են։ Կանայք կան, որոնց ամուսինները արտաքին աշխատանք են, որոշները էստեղ են, ովքեր էստեղ են մեզ աջակցում։ Միջոցառումը կազմակերպվել էր գյուղատնտեսության նախարարության և Օքսֆամի հայաստանյան գրասենյակի կողմից։ Իսկ ավարտին ելույթ ունեցան պատանեկության ստեղծագործական կենտրոնի ծիծեռնակ պարային թատրոն ստուդիայի սաները։ Մեկ բեմ, 4 դաշնամուր և 4 վիրտուոզ դաշնակահար։ Մարտի 9-ին Արամ Խաչատրյան համերգասրահում պետական կամերայի նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Վահան Մարտիրոսյանը իր նախաձեռնած հերթական նվերը կմատուցի երաժշտասերներին։ Շատ ուրախ ենք ձեզ ներկայացնել այս պրոյեկտը, որը ուրեմն առաջի անգամ կատարվեց անցած տարի, ունեցանք շատ մեծ հաջողություն, մենք ինքներս էինք զարմացած և որոշեցինք այսպես ավանդական համարյա դարձնել, տեսնենք երրորդ անգամ երբ կանենք։ Երաժիշներն իմ ընկերներն են, ասում է Վահան Մարտիրոսյանը, ուրախ է, որ հավաքվում են հայաստանյան համերգի առիթով։ Եվ անհայտույքը, որ մենք ունենք կյանքում իրար հետ հանդիպել և զրուցել, մենք գտնում ենք նույն հաճույքը բեմի վրա երաժշտությամբ զբաղվելով։ Ֆրանսուա Գզավիե Պոազանը եւ Գլորիա Կամպաները շատ են լսել Հայաստանի մասին եւ երազում էին այցելել, իսկ այդ Ռիսան Պֆաֆը արդեն երրորդ անգամ է Հայաստանում, այդ թվում նաեւ որպես անցյալ համերգի մասնակից։ Հրաշք է, որ կարողացանք 4-ովս էլ ազատ լինել այս օրը։ Եվ դա էլ է խնդիրներից մեկը։ Երրորդ իհարկե խնդիրը դա կարողանալ մեծ բեմ գտնել, որ 4 դաշնամուր միաժամանակ չխանգարեն իրար, նվագախմբին էլ տեղ լինի եւ այլն եւ այլն, բայց այսպիսի պրոյեկտներ ժամանակ առ ժամանակ արվում են, շատ հազվադեպ պրոյեկտ չէ, բայց շատ տարածված էլ չէ։ 4 դաշնամուրի համար երաժշտական կտավ գրել է Դերբախը, սակայն միայն այս մեկը, քանի որ մեծ երաժիշտը անշուշտ հասկանում էր, թե որքան բարդ կլիներ կազմակերպել նման համերգ։ Նրա տեսակետը հավանաբար կիսում են եւ ժամանակակից կոմպոզիտորները, այնպես որ նման նախաձեռնությունների ժամանակ հիմնականում հնչում են փոխադրումներ։ Ծրագիրը ինքը Վահան Մարտիրոսյանն է կազմել, փոխադրումները նույնպես հատուկ այս համերգի համար կհնչեն Բախի, Ռավելի, Պուլենկի ստեղծագործություններից։ Վահան Մարտիրոսյանը խոստացավ նաև երաժշտական անակնկալներ։ Փետրվարի 27-ին աշխարհահռչակ ջազմեն Տիգրան Համասյանը համերգ էր տվել Գյումրի Ֆանտաններ կոչվող ամենաաղքատ տնակային թաղամասում, ուշադրություն դարձնելու արդեն 28 տարի անմարդկային պայմաններում ապրող անոթևանների խնդրին։ Նպատակն էր գումար հավաքել 13 բնակարան գնելու համար։ Ակցիայի էմոցիոնալ ազդեցությունը մեծ էր, գործնական հետևանքները դեռևս մշուշոտ։ Օրվա գլխավոր թեման։ Գյումրի ծայրամասային թաղամասերից մեկի այս վագոն տնակում ապրում է Գեղեցիկ Գևորքյանի ընտանիքը և այս պայմաններում է անցնում նրա 3 թոռների մանկությունը։ Գեղեցիկ Գևորքյանը 1988 թվականի երկրաշարժի հետևանքով զրկվել է տնից, վատառողջ կինը դժվարությամբ է խոսում, աղքատությունը դարձել է ընտանիքի մշտական ուղեկիցը։ Երկրաշարժից հետո մենք միշտ հին ապրանքներով ենք ապրել, որպեսզի թատայարը իրահաները մենք են կարել։ Մեծ ու լուսավոր բնակարանից հետո վագոն տնակում ապրող Տիկին Գեղեցիկն արդեն հույս էլ չունի, որ մի օր կսկսեն ապրել ինչպես առաջ էր։ Տնակային ավանի բնակիչներից է նաև Արփենիկ Ղազարյանի 3 հոգանոց ընտանիքը։ Ժեշտը փթել է արդեն, այդ մախերի անցկից ջուրը չռա, բերեցինք ժեշտ, շարեցինք քամիները, տավից ցախ դաշտերով մեկ չափնեցին։ Նրանք այստեղ եկան ժամանակավոր, սակայն մնացին։ Հաշմանդամության նպաստի եւ կենսաթոշակի հույսին մնացած ընտանիքի համար բավարար կենցաղային պայմաններն անցյալի լավ հիշողություն են։ Կաթոսներից պաշտպանվելու միակ միջոցը կացարանով մեկ դույլեր շարելն է, իսկ տականալու մասին արդեն չեն մտածում։ Քամինքը փչի։ Հա։ Վարենքը սեղվարենքը ընդեղ ծուր ցարամանիկ, չի տակնա։ Փթած 30 տարվա տոնիկ։
10-որ առաջ Գյումրի անգույն այս թաղամասին երանգներ տվեց ջազ դաշնակահար Տիգրան Համասյանը, որը միացել էր իր համակաղակացիներին օգնելու մի խումբ երիտասարդների նախաձեռնությանը։ Գյումրեցի լուսանկարիչ Հայկ Բարսեղյանի 13 ընտանիքի բնակարանով ապահովելու նախաձեռնությունն անտուն ընտանիքների մոտ վերջապես բնակարան ստանալու հույս է առաջացրել։ 28 տարի առաջ տեղի ունեցած երկրաշարժից հետո Գյումրիում անօթևան է դեռ 11,000 ընտանիք, ընդ որում 3,000 ընտանիք էլ տարբեր պատճառներով դուրս է մնացել պետությունից բնակարան ստանալու հաշվառումից։ Երևանում նույնպես, իհարկե, սոցիալական շերտավորումը աչքի է զարնում։ Վերսալի պալատները հիշեցնող պաշտոնյաների և օլիգարխների ապարանքների կողքին կան, ասենք, Աչափնյակի 28 քառակուսի մետրանոց բնակարանները, որտեղ 4 հոգի ընտանիքն ապրում է, օրինակ, 150,000 դրամ աշխատավարձով։ Բայց այդ բնակարաններում կա զուգարան, լոգարան, կոյուղի, որոշակի ժամերին տրվող ջուր և ջերուցման համակարգ։ Այդպիսի բնակարանի մասին կերազեր երկրաշարժից հետո արդեն 28 տարի ժամանակավոր տնակում ապրող ընտանիքը, որը զուրկ է ժամանակակից քաղաքակրթության տարական հարմարություններից։ Գյումրեցի լուսանկարիչ Հայկ Բարսեղյանը այդ ամենը վարպետորեն պատկերել է իր լուսանկարներում, որոնք կարելի ասել Տիգրան Համասյանի ակցիայի բաղկացուցիչ մասն էին։ Չնայած բոլոր տեսակի ակցիաները և բարեգործությունները խիստ գովել են, վերացնել Հայաստանի երկրորդ քաղաքի Գյումրիի երեսից տնակները նման նախաձեռնություններով հնարավոր չէ։ Դա անշուշտ պետության գործն է։ Հասարակությունը կարող է միայն ուշադրություն դարձնել, սրել այդ խնդիրը, իսկ վճռական քայլեր կարող են անել միայն պետական կառույցները։ Համեկ Լուսի զրուցակիցն է ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ և Գյումրիի ավականու անդամ Լևոն Բարսեղյանը։ Լևոն, դուք տեղեկություններ ունեք, որքան գումար է հավաքվել այս երիտասարդների այս ակցիաների արդյունքով և ինչու 120,000 ֆունտ պետք է հավաքվի և եթե չհավաքվի, պետք է վերադարձվի։ Ես իհարկե շփվում եմ նախաձեռնող խմբի հետ և ունեմ հետևյալ տեղեկություններ այս պահի դրությամբ։ Դա բրիտանական հանգանակության մի կայք է, որտեղ կարող ես ինքդ սահմանել առաստաղային գումարի հավաքելու և ժամկետը մոտավորապես, թե ինչքան ժամանակ է պետք հավաքելու համար։ Թիրախը իրենք հայտարարել էին 120,000 ֆունտ ստերլինգ այն ենթադրությամբ, որ թագապավարարի մոտավորապես 13 ծայրահեղ դժվարության մեջ գտնվող գյումրեցի անօթևան ընտանիքներին բնակարանով և որոշ կահավորանքով ապահովելու համար։ Ընթացքում ինչքան հասկացա տեղի ունեցել անակնկալ բան, մարդիկ են հայտնվել, որոնք սկսել են նվիրել ոչ թե գումար, գումարել են նվիրել շատերը, այլև բնակարաններ։ Հիմա քիչ առաջ ինձ հաղորդեցին, որ մոտավորապես 9 բնակարան ունեն երաշխավորված, դրանցից որոշները արդեն կնված են բարերարների կամ գործարարների կողմից, իսկ 4-ը ունեն խոստում, 4 բնակարանի խոստում կա, դեռ ոչ երաշխավորված։ Դրանից զատ այդ կայքի վրա ունեն հանգանակած 23,000 ֆունտ ստերլինգից ավելի գումար և անձնական հաշիվների վրա մարդիկ հանգանակել են 30,000 դոլարից ավելի գումար, իրենք մանրամասն հաշվետվություն կհրապարակեն իհարկե, պարբերաբար տանում են։ Խոշոր հաշվով կարելի է նկատել, որ կարծես թե այդ թիրախը հաղթահարված է։ Մարդի 20-ն են հայտարել որպես վերջնաժամկետ և այդ կարգի կանոններն այնպիսին են, որ եթե գումարը այդքան չհանգանակվի, ուղղակի այդ գումարները կվերադառնան իրենց տերերին, ոչ թե կսառեցվի, երբեմն սխալ օգտագործում են այդ բառը, այդ դեպքում կարիք կլինի դիմել այդ նվիրատվություններ խոստացած մարդկանց, խնդրելով դա փոխանցել անձնական հաշիվներին, բայց հիմա ինչքան իմացա, բանակցություններ են վարում այդ կայքի հետ, որպեսզի առաստաղը իջեցվի և նկարագրելով խնդիրը, որ այս մասով, քանի որ բնակարաններ են նվիրաբերվում, խոստումներ են նվիրաբերվում, այդ թիրախը պարտադիր չէ հաղթահարել այս իմաստով։ Չնայած սրան, առաջիկա այդ 15-16 օրերի ընթացքում այդ գումարը ինչքան հասկանում եմ ավելանալու է, խոստումները նույնպես կարող է ստացվի այնպես, որ այս երիտասարդական նախաձեռնությունը կարողանա լուծել ոչ թե 13 անօթևան ընտանիքի բնակարանով ապահովելու հարց, այլ 17-18 գուցե 20 բնակարանի հարց կարողանա կարգավորել։ Ավելի մանրամասն իրենք Սոս Գյումրի թիմն է, որին միացել են մի քանի տասնյակ երիտասարդներ ամբողջ Հայաստանից և Սփյուռքից, իրենք գիտեն, Facebook-ում էջ ունեն և պարբերաբար հաշվետվություններ են ներկայացնում։ Բայց դուք համաձայն եք, որ այնուամենայնիվ այսպիսի խնդիրներ, հա, պետք է լուծի պետությունը։
Անշուշտ սա այն մասշտաբի խնդիրն է, որի լուծումը պետական իշխանության ձեռքին է, որտեղ էլ դա լինի։ Երբ հանրապետության այդ երկրորդ քաղաքում բնակչության 1/7-ը, 1/8-ը անմարդկային պայմաններում է ապրում և 26, 27, 28 տարի ուղղակի անտանելի պայմաններ են մարդկային հասարակեցության համար, սա նման բարեգործությամբ լուծելի չէ։ Հիշենք բոլոր այն բարեգործությունները, որոնք եղել են, նվիրատվությունները քաղաքին, Քրքորյանի ներդրումը, խնդիրը չի լուծվել։ Փաստացի, հիմա Գյումրի քաղաքը կարիք ունի այս խնդիրը լուծելու համար 45 միլիոն դոլարի կարգի օժանդակության կամ թույլ տվեք ասել ներդրման, ինչը որևէ բարեգործությամբ համեմատեք հիմնադրամների, հայաստանյան հիմնադրամների հնարավոր հավաքած հանգանակած գումարներին, ջանքերին, տեսեք, որ այս թիվը բարեգործություններով լուծվող խնդիր չէ, սա օբյեկտիվ իրականություն է, սա պիտի լուծի պետական իշխանությունը, ինչը ֆանտաստիկա չէ, հարկավոր է իսկապես ընդունել, ճանաչել այս խնդիրը որպես այդպիսին, հասկանալ, որ սա լուրջ սոցիալական, ազգային, ժողովրդագրական պրոբլեմ է, և ուղղակի դնել օբյեկտիվ ճանկեր ներդնել այս խնդիրը լուծելու համար, տարեկան 15 միլիոն դոլար պետ բյուջեից հատկացնել, ճանաչել խնդիրը, ունենալ հստակ գծագիր, որը վայելի ոչ միայն իշխանության, այլև հասարակության վստահությունը, բոլորս տեսնենք, ասենք, այո, այս ճանապարհով խնդիրը լուծվող է։ Նախկինում եղած բոլոր ճանապարհները խնդիրը արմատապես լուծելու հեռանկար չեն ունեցել, դրանք եղել են ձևական և մասնակի լուծումներ։ Քանի չի լուծում, այնքան խնդիրը խորանալու և զարգանալու է, դժբախտաբար։ Շնորհակալություն։ Իմ զրուցակիցներ ժուրնալիստների ասպարեզ ակումբի խորհրդի նախագահ Լևոն Բարսեղյանը։ Ազգային ժողովի պատգամավոր Զարուհի Փոստանջանի կրտսեր աղջիկը վստահ է, որ խորհրդարանը այն տեղն է, որտեղ տիկին Փոստանջանին զրկում են ձայնի իրավունքից։ Իսկապես հիմա այն դարը չէ, երբ կինը պետք է ձայնազուրկ լինի։ Դիտեք նաև մեր վերջին խոսքը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, մենք կհանդիպենք վաղը։ Բայց ես քո տեղը չի, ասում եմ, ոնց իմ տեղը չի, ես սա է իմ աշխատասենյակը, ասում եմ, չէ, բայց այն, որ ասում են անջատեք խոսափողը, այդ տեղ չի։ Товарищи женщины, революция освободила вас, вас нет теперь хозяина, нет господина, и называйте меня просто товарищ Сухов, забудьте вы к чертям свои проклятые прошлое.